Ինքը ատում է այն սերունդին, որը իր մեջ գենետիկ հայրենասիրություն ունի, ով իր մեջ գենետիկ հայ լինելն ունի։ Այ ինքն էլ է տեսել, թիկունքից ինքը տեսել է, թե 18 տարեկան երեխեքը 44 օրյա պատերազմի ժամանակ ինչ արեցին։ Եվ այդ տեսնելով այ ամենամեծ վրեժխնդրությունը այդ երեխեքի հիշատակի նկատմամբ Արցախը ամբողջովին հանձնելն էր։ Եվ սա ինքը արեց հենց այդ ատելությունից ելնելով։ Որովհետև Ալիևը ինքը աշխարհի ամենաերջանիկ մարդն էր արդեն նոյեմբերի 9-ից հետո, որովհետև ինքը երբեք իր կյանքում չէր կարող, Ալիևը չէր կարող պատկերացնել, որ կկարողանան նման հաջողություններ գրանցել Արցախում։ Ալիևին դա բավական էր, բայց Փաշինյանը դրանով չսահմանափակվեց, որովհետև ինքը ատում էր սահմանի վրա կանգնած իսկական տղուն, որովհետև ինքը երբեք այդպես տղա չէր եղել։